Gelmek. Ağçıcan haima tanışan da etap. Ha vaktan nahaki. Sağır şarit karşıka. Verçin pısak ve et. Ha ha. Yüzgür bana nasıl ağçı. Gınatsel e yesin de gıy ha. Çe ağçı zamon çem zamon. Pride popcorn em utum. Bandan ha ha. Ağçıcan. Es enkan hamova. Մեկ վերջում է սուրախանում, մեկ էլ սկզբում։ Հա, լսի, ինչի վերջում, որովհետև մեջը QR կոդերով կտրոններ կա։ Այդ QR կոդը սկանավորում ես ու չշահող կտրոն չկա։ Հաստատ մի նվեր շահելու ես։ Հա, ասեմ ավելին, Ազիզ ջան, կուտակում ես միավորել ու մի շարք խանութներում որպես զեղչ օգտագործում ես։ Կարմիր խնձորին popcorn են տարի, աղջի, ինչ ես դու խոսում, վայ։ Հա, ուվ ներվել ես մի կեր, հա, բան եմ ասում, չէ, տանը մի հոգի ունեմ ներվուտով, հերիքա, նա, հաջող, հա, անահիտ! Ասա, մեր ես. Այ աղջի ջան, այդ շրակի կատվի հայացքով ինչ ես նայում, շրակի հորքուրը ստեղ նստացա։ Իդեպ այսօրվա հաղորդումը սովորականների պես չի լինելու։ Հանգիստ նստի տեղը Ազիզ ջան։ Հարգելիներս, այսօրվա մեր հաղորդումը չի լինելու սովորականի պես։ Մեր ես ճիշտ է ասում, այս ամիսների ընթացքում դուք տեսել եք, թե ոնց ենք մենք կռվում, առևտուրանում ու ճաշեփում։ Սակայն մեր կյանքում եղել են նաև բազմաթիվ զվարճալի իրավիճակներ, որոնք դուք չեք տեսել։ Հենց դրանք էլ մենք ձեզ այսօր կներկայացնենք, որից սկսենք մերս։ Սկսենք նրանից, որ ուզում էիք թույնել սպանեիք։ Ի մերս, ես ոնց կարամ քեզ թույնեմ, ախր քեզ ոնց հնարավոր թույնել, դու այնքան առողջ ես։ Աղջի ջան, աշկով չտաս, հա, կռած վրես։ Թու, թու, թու։ Վայ աղջի ջան, մի տակի վրես, անորմալ ես դու, այդ գրիպ ես։ Չէ մերս, ուղղակի հա մի հոտի զգացողություն չունեմ այդքան։ Վայ աղջի ջան, հերու, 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 հերու մնա, մեկ ու կես մետա։ Լավ, եկեք տեղափոխվենք ու տեսնենք, թե ոնց էր հարսը սուզում ինձ թույնել։ Աղջի ջան, հնապետ, այդ ինչ է։ Մերս, ես գիտես ինչ է։ Մերս, ես ակասեմ ես ինչ է, հրսպանսի։ Մերս, բայց ուզում եմ ասեմ է, մերս… Հինոպե, ես ես ակասեմ ինչ է, աղջի ջան, որ եսկան է ասեմ, պեպել են հանրավել չգիտել։ Մերս, խնդրում եմ։ Ներ աղջի ինչ է։ Մերս, լսեմ, աղա, աղա չում եմ, մերս, պահատում եմ, մերս, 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 ասել եմ, դու ճաշ, էպել չգիտես, զզվելի ճաշ էր, աղջի ջան, անտաշ։ Մերս, բայց ես ճաշ չեր, ես գրանտ հիտակից, որ կացում ես թասը դրել էի, լծվել ես տանում է թապեր։ Ոյա, ոյա, աղջի ջան, բայց ես ամա, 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 ես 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 ամա, Համարեն ամեն ինչ տեղը կգցի։ Այս համարեն մերոն ա մերոն, ուզում էիր սպանեին աղջեին։ Միավրա ես, միավրա այդ օրը։ Մերս, բայն մեկը հիշում ես, ոնց էիր տելևիզրի հետ, ով է ուզում դառնալ միլիոնատեր խաղում։ Ու միշտ կրում էի։ Տեսնենք։ Սիրած հաղորդումն է, շատ էի սիրում։ Եվ հիմա նախավերջին հարցը։ Օմար Խայամին կարելի է անվանել Ա. Նուբարագիր, Բ. Ռուբայագիր, Գ. Դուբայագիր և Դ. Ուրբաթագիր։ Հա, աննորմալ է, ինչ ուրբաթագիր, Ռուբայագիր։ Եվ ճիշտ պատասխանն է Ռուբայագիր։ Անցնում ենք վերջին հարցին, որին պատասխանելով կվաստակեք 1 միլիոն դրամ։ Վենետիկի 65-րդ փառատոնի գլխավոր մրցանակը շնորվել է այդ ֆիլմին. Ա. Մարտիկը, Բ. Թղթե զինվորը, Գ. Զինվորի հույսը և Դ. Ցող։ Մարտիկը, ասա Մարտիկը, Մարտիկը, ասա։ Եվ ճիշտ պատասխանն է
Մարտիկը։ Ջեմս, այնը մի նորմալ հարց չկա, նորմալ քենքը գլխի մարտիկը, ապուշապուշ պարս հարցերի գրում։ Մարտ պատասխանը մեկից մեկ գիտի յա։ Մերս։ Ես էլի ով է ուզում դառնալ միլիոնատերի կրկնությունն ես նայում։ Աղջի ջան, ո՞վ է կրկնությունը նայում։ Նոր հաղորդումն է։ Ամենից կարճացած դիտի պատրաստ ջան։ Լավ, էլի, որ կրկնություն, ուրեմն կրկնություն։ Դա լավ է, մենք դուք։ Էլ ու շփխեմ։ Անահիտ։ Զիբիլքե։ Էդի հետես։ Հա, հենց քո հետը։ Հետ քո նմաններին վառելա պետք, վառել։ Չէ, ես ու դու չես խոսում։ Ոայ, դու աշխարհի էլես պետքա վերանաս, այդ գոյություն չունենաս։ Ցավի պատերը տոնտերը։ Հանա համբերի։ Եկար այ փչացած։ Աղջիկ ջան, այդ ո՞նց ես դու իմ հետ խոսում, գժվել ես դու։ Մերս, բայց ի՞նչ եմ ասում, ես բան չեմ լսել, կիսաբաց լուսամուտներն եմ նայում իմ ամառելով։ Այ աղջիկ։ Լավ, ո՞նց է գլխի զսսում, հետո խոսում։ Լավ, միացա, միացա, գնամ հլա ո՞նց բարձավ։ Սա արդեն աղջիկ մտնում։ Թողեմ քեզ։ Հլ աղջիկ, հլ հրաշք, հրաշք ջան, բարե։ Ոայ, մենք ենքաց ծաղիցի լավ սենք։ Աղջիկ ջան, քեզ թողես մենակ լաց ենք։ Ինչ հիշում եմ, քեզ լացում ես։ Ինչ է եղել լացում։ Դե լավ է դի մամա։ Էստա գտենաս։ Ինչի, ինչի պիտի տենց լինեն, ինչի։ Աղջիկ ջան, ինչի ես լացում։ Ես դեզ այսօր հրա չեմ դրացրել, այ Անահիտ ջան, ինչ է եղել։ Հապացրես հիմա լացում։ Բավեն է, զզվեցին ու չիքի առան։ Որովհետ է Սանֆուդի իմպերիան կուսայուկ ու մասելքո սպրեդով չես սարքել, դրանով որ սարքեին, մատերնենը հետա կուտեին, աղջիկ ջան։ Չել է ձիսի ասի։ Կտանեց կսարքես, բալիկ ջան։ Մենք գնանք կոմբինացիան հարթուկի հետատեղ եմ գնում։ Աղջիկ ջան, այդ ինչ ես անում։ Ես էլի ուզում ուտեի, մերս։ Աղջիկ ջան, դա ուտելու համար չէ, կարդալու համար է։ Որտե՞ղ հլը։ Յա, դեռ որ միշտ մոտս եմ բաում ուտում ես։ Ոայ, մերս, ճիշտ է, ո՞նց էի մոռացել։ Դու շատ ես սիրում կարդալ։ Ահա, նայեք։ Մերս, ես գիրք ես կարդում։ Բա չի խանգարում հեռուստացույցով գնացող կինոն։ Այ աղջիկ ջան, դու հետամնաս չես։ Այս նույն կինոյի դիրքն է։ Համ կարդում եմ, համ նայում եմ։ Ինչի՞։ Ուզում եմ տեսնեմ, ճիշտ են ասում, որ դիրքը կինոյից լավն է։ Հա, հա, հելի դաշնակ դերով, բասքի դու ժաբեր, հեցիս կոճերը մագդի, քչեիր սարնի վեր, Ձայնդուր քո քաջերին, քնած թե արդուն, քշիրը քո հայրենիք, չքնախ սուրը մարում։ Աղջիկ ջան, էդ ինչ ես անում։ Մերս կամած, քրոջս երեխուն եմ քնացնում։ Էդ ինչ չի քնի։ Կքնի։ Չի քնի։ Կքնի։ Աղջիկ ջան, չի քնի։ Կքնի։ Զարթիրը լավ, մեռնիմ քզի, զարթիրը լավ, մեռնիմ քզի։ Զարթները լավ, մեռնիմ քզի, ուշտորմ ասիդրը երայրարամ, Զարթները լավ, մեռնիմ քզի, դե քանի, լավ ա քանի դե, քչ ես քանում, քանի, Աղջիկ ջան, հազար եմ ասել, այս չինական արտադրություններից մի արա։ Ինչի՞ մերս, հոտը լավը չի։ Չէ, վրեն սաղ չինարեն ագրած, ոչ մի բան չեմ հասկանում, զուգարանում կարդալու բան չունեն։ Վայ, ինչի՞ ֆաունդի, ահ, Աղջիկ, տեսել ես, իրանց պարգևատրել են սրանք։ Հա,
Հա, բայց ինչ կա դրա մեջ մերես։ Եթե մարդը արժանի է ու կարա ինքն իրան պաշտպանի, ինչի՞ չպաշտպանի։ Հա, դրա համար է իր անձանց անգամ քեզ պաշտպանել։ Նայենք մի հատ։ Այ աղջիկներ, դամ գործը հելել իրան ուտում է։ Աղջիկներ, ի՞նչ ես արել։ Ինչս ինձ պարգևատրել է մեր։ Ինձ ոդից քսա։ Էս որ ամաններն եմ լվացել։ Էս որ հատակն եմ մաքրել։ Էս ամառը հյութը, որ խալին եմ թափ տվել։ Տրիդե քաղցր ծողիկներն են, որ լվացքն եմ արել մերս։ Մալադես։ Ամանները լվացել ես, բայց չես չորացել, աղջիկ ջան, հատակները մաքրել ես, բայց մեկը էլի փոշոտ է։ Խալին թափ ես տվել, աղջիկ ջան, բայց փոշին մեջը լփլփում է, ուժեղ չես խփել։ Լվացքն էլ արել ես, բայց չես փառել։ Բայց կոմբինացիա թամ լվացել եմ, ամփրել եմ։ Հա։ Մալադես, մալադես։ Ան, ապրես, աղջիկ ջան, ապրես։ Դե մի աթոռի գործերն արի, կոֆե դիպը լխնենք դենք։ Ո՞նց ես կոֆե դնում, բալես։ Ինչ լավ է, գոնե 5 րոպե սերիալս կնայեմ ծաղիկներ ձյան տակ։ Այս սարան ինչ լավ է, խաղի քեֆս բերում է։ Աղջի ջան, ինչ օրեր, օրեր, հա։ Անահիտ աղջիկ, բայց դու ինձանից շատ բան ունես թաքցրած։ Ով, ես մերս։ Հա։ Քեզանից բան կլինի թաքցնել, այ մեր։ Չես հիշում են անցած անգամ, ըհը։ Անահիտ, են չորտիները սուր, հա։ Քո սենյակում երկու դարակի մեջ։ Լավ ասես։ Անահիտ, բայն հասում ոչքես որտեղ, հա։ Սումջկետ պահանում կախած, ա մերս, մի չանցքուն է։ Հա։ Աղջի ջան, այն բրոնզի մեծ ականջողները սուր, հա։ Մեծ արթաթուփում դրած ա մերս։ Անահիտ ջան, իսկ մորը տանից վերած ոսկեղենը որտեղ ազիս։ Իմ ննջարանում դոշակի տակ պահած մերս։ Հինձ ես դուս ես պետք էր ապրել։ Սաղ էլ հեռախոսներն է անում, հա, սաղ էլ հեռախոսներից է։ Լվացքը արել ես։ Արել եմ մերս։ Համաները լվացել ես։ Լվացել եմ մերս։ Հաստատ լվացել ես։ Հաստատ։ Չես կապում։ Այ մերս, ես հոգես չեմ կարա խապեմ։ Չես հիշում անցած անգամ ստի դետեկտորը դենց միացրեցի, քեզ խափել կլինի։ Անահիտ։ Հա մերս։ Անահիտ ջան, ստի դետեկտոր եմ արել։ Հենց ինչ որ եմ սուտ ախոսում, այս սարքը ձեր է։ Սրանից հետո դու ինձ ընդհանրապես չես կարա խափես, աղջիկ ջան։ Մի հատ մի սուտ ասա, սարքը փորձարկեն։ Խոտը կապույտ է։ Տեսար, աղջիկ ջան։ Ամանները լվացել է։ Լվացել եմ մերս։ Էսա կլվանը մերս։ Լվացքը արել ես։ Արել եմ մերս։ Էսա կանը մերս։ Փոշիները մաքրել ես։ Մաքրել եմ մերս։ Էսա կմաքրեմ մերս։ Ամանները չորացրել ես։ Էսա որ ամանները լվանը, փոշիները մաքրեմ, լվացքն անեմ, կչորացնեմ մերս։ Տեսար Անահիտ ջան, դու ես սրանից հետո ինձ ընդհանրապես չես կարա խաբես։ Լավ էլի մերս, նենց ես ասում, ոնց որ դու հեչ հարց չես եղել։ Եղել եմ, ամեն ինչը տեղը տեղին արել եմ, լվացքը արել եմ, օշիները մաքրել եմ, կիսուրի տեղ գլխից վրա դրած բան եմ ընկել, ու իրան երբեք ոչ մի հարցում չեմ խաբել։ Բայ աղջի ջան, ես բրակա, բրակա, Վաճինա, թե հայ, յա։ Նա չկա, նա գնա անցի գործերի, հա։ Գնա, յա։ Չի։ Չի։ Յա։
չա, իս չես սարկերը։ Քո համար մերս։ Ոյ, լտի դես։ Վայ ազիս ջան։ Վայ ազետի միսկա մեջը, արդպուդի տոմատ, ամեն ինչ քո համար։ Գեր, գեր։ Հողա, նա։ Մերս, ճիշտնասած գիտես ինչ էի ուզում ասեի։ Ենքո սպիտակ դերյան հիշում ես, իմ ռոզվի ժակետի հետ գցել եմ լվացքի մեքենա իրար հետ, ազիս, մի քիչ տեղ-տեղ գույնա տվել էլի սենց։ Դու գեր մերս, հանգիստ էր։ Գեր մերս, գեր, անուշար, խոնը, գեր։ Մերս, գիրք էի կարդում։ Երևի տախուր գիրկա։ Չէ, մերս, արկածանի գիրկա։ Այն չէ լացում։ Որովհետև ես մի ամիսա կարդում էի, ասել եմ ամենավերջի գլխավոր հատվածի, վերջի կյունչը չկա, կտրացա, առացա։ Երևի ես եմ կտրել մելքը, բայց մեկ այրի դու ես մեր ավորակ, որը հետա զու քանի տող չեիր արվել, հետ գիրքը տոստեմ, ես թե ինչ բան է, բան է գիրու գրականություն սիրող։ Մերս, վերջ, ճաշը պատրաստա։ Ինչ լավ Անահիտ ջան, ասես ջան, նենք սոված եմ, հա, աղջի ջան, հոստում չես եպ է, ես իրեն քորայնը հետևից ստուպ եմ ուղում, զզվա պրծա էրետ է ստուպ էրից։ Չէ, մերս, ինչ ստուպ, պլավ եմ սարքե, պլավ, բանջարեղենով պլավ։ Մերս, նկարի մեջ չի, սկայպով եմ խոսում մամայի հետ։ Ոյ հողջ, վայ, վարև խնամի ջան, վարև նանան ջան, հա ասիս, մազր հետ էտ կերածին, էս արեմ, մերած, ինչ է նամնա տեսկան, հա, նա, դու խոսայց եք չխանվեր եմ, պրես։ Այսի շատ հաղորդում ստացվեց։ Շատ լավ, հասկացանք, ստանդարտներից դուրս ենք, բայց մի բանը իմ կյանքում անսասան ամնում, աղջիկ ջան, դա իմ հարևանի հարս Տաթևսը, Տաթևս մեր եմ կյանքին, արի տենանք հլեյքուն ինչ են սարկերում։ Բարև նանարս, բարև լուսս, մերսը բոլս, ինչ ենք ես որ սարքիր, դու նանար ջան, աղջ է, թե սեն ուսում, սաղկում եմ, է, սաղկում եմ, է, սաղկում եմ, է, սաղկում եմ, է, սաղկում եմ, այսօր պատրաստ ենք, կայազդտի հետ կավիքի ուտայիմսով մի Ուտեստը պատրաստելու համար մեզ անհրաժեշտ է։ Բայազետ ընկերության հնդկահավի քյուֆտա, սող, արտֆուդ ընկերության տոմատի մածուկ, բուլղարական պղպեղներ, սպրեդ մայսելկո, աղ ֆավորիտ, կարմիր և սև պղպեղներ, պանիր, լահմաջոյի լոշիկներ, զիթայուղ, ալյուր, զարդարելու համար կարող եք օգտագործել քունջուտ։ Ապրես մեր ընկյանքին, ձերթերիցդ ոսկի այս ես գնում, ոսկո հանք ես լրիմ, այս ենց գտած աղջիք ես, ձերները դալար մեր մեն կյանքի, դիմ լուս։ Այ աղջեջան, ինչ ես անգե հիշողությունների գիրկը, վեր կատ, Տաթևս ինչ էր ասում, ուրվա գծային քարտեզեր, սվինքսեր, բուրգեր, շրջաներ, ինչ պատեսարկ էինք։
Է, մերս, բայազետի հնդկահավի, մսով, հիրանկյուն, մեծ, հիրանկյուն։ Նանչա, հիրանկյուն ու կինո չեր։ Նա, արի, արի, ոգնի, հոլա, արի, ոգնի, բալես։ Ոյ, վայ, արի, ոգնի, բալես։ Գնատենանք ինչ ենք է սարքում, ուվ, շատ լավոր ենք ունեցել այսօր։ Մերս, ինչ ենք պատրաստել։ Աղջիկան են պատրում են, ինչ ասեց, բուրգ ենք հավաքելու, սվինքսի, սվինքսներ ենք, գնալու տենանք, եղանկյուն։ Հա, ավելի լավ կլնի, ինքը թող մի հատ ցույց տա հարևանի հարստատելուս։ Անահիտ ջան, նոր անցնենք գործի, հա։ Հա, մամա, տանը տկանա չի եղել։ Բարո։ Ձյան, ապրի տաթևս, դե արի սարկենք, բալես, դու միատ բանջարեղինը կտրտի։ Ուհ։ Ես պալի տեն տողտականը։ Մասի էլ կոնբեշ, մնամ ջան։ Ես դա բալես։ Ես դա մասի կոնբեշ։ Ես դա Ես ես հավի։ Հնդկահավ է կյուղթայից ուղ բերն ինչ լծնենք ստեր։ Ես ամի հատ սոխը լծնենք։ Կարշը, հա, ինգավարս գուշ, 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 Այլի ամեն անգամ ես կլոր բաները տենում եմ, մի նոր բամբաստանք է միշում, մի հատ կպնենք բամբաստիվի, ամենց բաներ եմ ասելու ժողովոր ջան, բրնվեք։ Մենք ձեր մասին կպատմենք այն ամենը, ինչը դուք նույնիսկ չեք արել։ Չորրորդ հարկի անատամ լուսիկ տատը, խնձորը ոչ թե ուտումը, այլ կցումաբերանը լմլմ ցնում։ Առաջին հարկի Սիմոնյանների ընտանիքը առողջ ծննդի կողնակից է, ով ավելի առողջ է, նրան էլ ուտում են։ Կողքի պատյեզդի Հայկանուշը երկի է գնում, բայց այնքան վատ ձայն ունի, որ նույնիսկ իրա ձայնին ընտրությունների ժամանակ 5000 դրամ են չեն տալիս։ Աղջիկան, 5000 դրամով մի լիտր ձեր չես կարա առնես։ Դե հիմա։ Կողքի պատյեզդի սկլերոզով հիվանդ Վարսիկ տատն ամեն անգամ Տիտանիկը նայելուց հույս ունի, որ ԴիԿապրիոն չի մեռնելու։ Տեղափոխվենք թաղապետարան։ Մեր պատյեզդում առնետների ու տարականների դեմ պայքարի համար թաղապետարանը հատկացրել է 62000 դրամ։ Չէ, այն մերս, տարին, ինչ դրա, 62000 տարին ինչ է տենում չէ։ Լավ ազիր, բալես։ Կողքի շենքի 12 երեխա ունեցող Վարդանյանների ընտանիքում, երեխաները վախենում են ծնողներին մենակ թողնել։ Աղջի ջան, նա փոփակ են այդ անտերշաները։ Հանցնենք առաջ, պարզվում է ժողովրդական խոսքը ոչ միշտ է տեղին, Կողքի պատյեզդի նորապսակներ Հասմիկն ու Արմենը բաժանվեցին, երբ առաջին ամուսնական գիշերվանից հետո Հասմիկն Արմենին ասեց. Չոպը գերանի սարքի։ Եվ վերջում բարի լուս դեղատաների պակ լիներու պատճառով այսօր Երևանում ծնվել է 7 աղջիկ և 4 տղա։ Այն սովորի, սովորի։ Լավ էլի մերս։ Իսկ այսօրվա բամբաս թիվի հովանավորն է Մայթոնիրը։ Just wanna boys with the boomers and top top AC, what the cool is this? Come in the club and they base it up. God sake, I'm saving up. Այս երկովսկի սուրը սուզում է ասել, որ նույնիսկ Ամերիկայում գտնվող ձեր բարեկամները կարող են մտնել mytonir.am կայքը օնլայն վճարումով պատվիրել համեղ ուտեսներ և դրանք կարակվեն ձեր հասցեով Հայաստանում։ Դե ինչ շտապ եք սիրելիներս։
Yo, my Tonis. Yo, Pavlis. Այն էր, հաջան։ Լսել ես Սպիտակցի Հայկոնես վերջերս, որ ես թրդե երգեց։ Հա, բա ո՞նց չեմ լսել, նա նարոս։ Ես թրդե, հոմատ շապլ սիմ սո վարու է։ Ասեր կարամ ասատրյանը, ո՞նց կերգեց։ Սենց կերգի, բալ է։ Մեր շատ սիրելի անվասարը։ Oh, my troubles seem so far away. Hey, hey, hey. Hi, hi, am you. Hi, yes, du. Hi, yes. Why is it for yesterday at the time? Maybe she's tattooed. Tattooed? Tattooed? Yesterday, yesterday. Yesterday, yesterday. Yesterday, yesterday. Yesterday. Boom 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 Աղջինգանուշը, բա ոնց երգեին։ Yesterday, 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 No, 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 Այդ բան հելեն կոլեն դուր։ Նիմա նայ, փոքր ժամանակ բանը ձեզ սենց պատրաստել, ուսի մուշկա չորդել է։ Նայ, բալ ես ոնց ենք անում։ Այդ կսի լծոնում ենք։ Ոնց է։ Սենց ենք անում, մերս նայ։ Հետո այս արդեն լծնում ենք որպես Մի հատել այսենց, այսենց, նայ, իր ասաց երանկյունիներն այլի բուրգանուման։ Հանապրես, բալ ես։ Մերս, մինչև սա տապակվի, հյուտ կուզես։ Դա, բետ մի խմենք ասես։ Ամարե, ամարե, որ նիշքնես դու ուզում։ Ամարե, ամարե, Մերս տոմատա դեղցա, ինչ համով ես ուզում, ասուրա, նուրա, նուրա, մերս, ես էլ տոմատա, հա, որն ես ուզում, ես էլ, դուր տոմատա խնեմ կարծես կոայյունը լինի, անահի, ինչ ես խոսում, բացի ոյնես չոնեմ ես, իսկ առաս առ Dun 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 Ծողի կով ծակեց Այ, ատիր, ատիր Հայտը բերին ինչու ասպան է գիտես Մի բաղեղով չի? Ոչ, ծողի կով Այ, կեց հրա Դա խարնից խաղթր ախիրա Ինձ գազազում եմ, ուզում ենք ես խեղտեմ, ես հյուտը բեր խմեմ, ադրեսազիս, դելա, թող ես ժարի բայնի, մենք արդեն կհանդիպենք սեղանի շուրջ մեր անգագին հյուրի էին։ Մեր սիրուն երանկյունիքները պատրաստ է, մնում է մեր հարգարժան հյուրը գա մեզ։ Այո, այո, կանչեն թող գա ինչ այղ է, որ ապյատ մից է։ Չէ, չէ, մերս թոլքա, լյունքը վատք են ասկալ է։ Լավ չես աղջությություն, ինչ այղ եք։ Չէ, ուղակի, լեպսի անմիջական ներկացուցիչը, Հայաստան ու ներկրողն այսօրվա մեր հյուրը։ Վայ Հումորի լիգայի ժյուրի Հանդիսավար
Showman. Ջութակահար. Թամադա հանդիսավար. Հիանալի լավ մարդ. Արամ ամեն ինչ կարամ Մելիքյան. Ֆանտաստիկ բարամոնց է, Արամ ջան, լեցին ենք ռովը։ Էտա, Արամ ջան, բոլորս էլ քեզնով հետաքրքրվում ենք, լսում ենք, իմանում ենք, գիտենք ով ես։ Այդ տղամ ո՞նց է։ Ուե։ Ասես մի ծիծաղ, սա հումորային հաղորդում չի։ Արամ, նա խնդանում է։ Սաստեք քո համար հումորի մի կան չի։ Կատատամեմ հաներ, հիմա տինենց խնդամ, որ ես քանի ծերեվա։ Մի անգամ այդ նույն հումորի լիգայի շրջանակում մարդիկ էին, որ հարց տվեցին ինձ, ով է լավ սարքում, կինը թե մայրդ, ես է շոշկրված կեզուր մայրիկ, կներես ասեցին կնիկը։ Կերել ես ճաշը, այտենց կեզ։ Մեր մոտ սենցին ծիծաղում, ապես էտ մեկ, Քորյանը եւ ինքը ասելու ապրել, ինչ ա եղել, ինչ կա ներկայում եւ ինչ ա սպասվում ապագա, դու պատրաստ ես։ Ախպեր, բայց ես չեմ հավատում պայծառապես։ Հավատես, չհավատաս, ինչ կա եղել։ Դե իմա հավատաս, թե չէ։ Բացի եմ, որ ժպտալուց են սեսանում, նաեւ անին մոտ ես լինում, այդ ենց ապրես, գնացիք։ Ես վարգը դա պեպարում։ Անի ջան, ինչ կասես մեր Արամի մասին, այ իր դեմքին նայելով։ Գիտեք, ոնց որ sense սկզբից Արամը ամեն ինչին անլուրջ է վերաբերվում, բայց իրական կյանքում, որ ասեմ, ինքը sense անլուրջ, մեջ գումրվա բարբարով, թեթև սոլիկ, կտծրած մարդ է, այտենց մարդ չեմ տեսնում, չեմ կարող խափեմ, ասեմ, այտենց մարդ է, հասկանում եք, ինքը ուրախ մարդ է, բայց այդ ուրախության մեջ է նաև կաշագրիկը հոգսեր, դարդուցավ, խնդիրներ, Արամը իր տեսակով ինքը շատ դրական մարդ է, իր ընտանիքին նվիրված մարդ է, ես չեմ իրան տեսնում, որ հա ինչ որ իր ընտանիքին է տավաճանում, դու քո կյանքում ինչի հասել ես, Արամ ջան, քեզանով ես հասել, քեզանով ու շատ հլը բարձունքներ ունես, որ պետք է հասնես, բայց Արամ ջան, մի հատ ված բաներ պետք է ասեմ այդ թվում, շատ հաճախ Արամը իր վաստակածը, ինչ որ թանկարժեք բաներ, ինչ որ իրեր կորցնում է, այլ ոչ թե կորցնում է, այն մարդիկ, հա, ովքեր որ Արամին շրջապատում են, կարող են այնպես sense դեմերեսին լավ թվան ու այդ հանգարց գողանան, կազմակերպեն ինչ որ մեկը այդ թալանի, հասկանում եմ վերիցս էլի, հա, ու եղել է արդեն այդպես թե ու միադել է լինելու Արամ ջան, ես ներկապային չասեմ ֆինանսական վիճակը վադա, բայց չեմ էլ կարող ասեմ շատ մեծ վերելքներ, բայց կա այդ վերելքները, որով դու sense նպատակ ես դրել ու պետք է հասնես Արամ ջան, այն ինչի հասնում ես աստծով ես հասնում, քո թիկունքին միշտ աստված ու իր պահապան հրեշտակը կանգնածա, թող sense էլ շարունակվի, որովհետև իրականում դրական ու լավ մարդ ես Արամ ջան, Արամ ջան, ցեզ էլ հաջողություն, ապրես, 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 չեմ ու ջան, ճիշտ ասած ես հրաշ խոսքերից հետո ես այն կոնֆլիկտային տրամադրությունը գնաց վրայից ես, հա, դե քո բանը ասել, բալ ես, հիմա կարող ես եւ իմը ես սկսուրինը փորձել եւ ինքդ ասել, ով է հաղթել, հանի չինքա չմանեք, դրանք թե ուն առաջինը փորձում, ի՞նչ ես անելու, Ես դու մոտ։ Հա՞։ Չի, դա։ Չեմ ուշմեն բան որ ասեմ իրան մորթելու ես ինձ։ Չէ։ Հա լավ։ Իրան ես ուզում փորձես։ Ահա կոն։ Նարաչինը բայց ես էի գրել այդքա։ Դա։ Մեկի չես մեջտեղից կտրել որ փարքը դուտես բալես։ Ինչո՞ տամ։ Բոմբա ջեմ ուշ։ Հա, հա դա դիսնեյ։ Հա, ջեմ ուշ։ Բայց այն ինչ վաշով ասարկած, հարսիկ ջան։ Դա էլի Բայազետ, այնտեղ ես։ Բավո Բայազետի է, դժվար առնելու ընտրություն անել է։ Դե դրա համար քեչափ էին դրենք էս։ Լայք, համաձայն ունի՞ն էր։ Ահա, դե հանուն բան։ Ես դա կծու շատ է։ Հա։ Ես դու սիրում ես կծու։ Դու սիրում ես կծու։ Դու սիրում ես կծու Արամ։ Պապայ արև կծու եմ սիրում։ Այսինքն Արելի արսին արելի, որը մերս ունչի թողել ինձ։ Մի ռոպե, իսկ ես ասելիք ունեմ։ Ասա։ Ասելիքը Սիլվա Կապուտիկյանի խոսքերն են։ Բայց անփույթ ապրեցի ես կյանքս բոլոր։ Մանուկի նման ու թագուհու պես։ Գուցե նրանից, որ թույլ եմ իրոք, գուցե նրանից, որ ուժեղ եմ ես։ Կարաս կրահես ինչ եմ Սիլվա Կապուտիկյան կարդում։ Որտե՞ղ գիրքը դիմացը դրացա։ Որովհետև գիրքն է Սիլվայի, բայց իակամ ուզում եմ քեզ նվիրեմ մեր Մայթոնիրի։
Զեղչի քարտը, որը Էջանիշն է իմ գրքի, 20,000 դրամ արժողությամբ զեղչի քարտ, զանգում ես MyTonir կամ MyTonir.am ես մտնում Արամ ջան, պատվիրում ես ինչ ուզում ես 20,000 դրամ վեր քարտը։ Ահա։ Էդ էսա՞ս։ MyTonir-ից խոսացինք, եկան, առաքեցին, վեր հələ։ Հələ տեսնեն։ Բայց ինձ հատ հերցրեք։ Դուզեց։ Արամ ջան, խոսացեք, ես ուտեմ ապը։ Հա, բայց մենք ես ուզում ենք նվիրենք, ես անձամբ ուզում եմ քեզ նվիրեմ Art Food ընկերության կողմից այս գեղեցիկ զամբյուղը։ Էս կտան է Անուշկան է, Լիլիթս գիտեմ շատ համեղա պատրաստում։ Ես մեծ հաճույքով ու ուրախությամբ ուզում եմ քեզ նվիրել Sand Food ընկերության ապրանքանիշները։ Այսօր կինս ինձ շատ ճոխա դիմավորի։ Խոսքով էս ամբողջը քոնն Արամ ջան։ Ապրեք, ապրեք։ Ես քեզ ուզում եմ նվիրեմ Արամ ջան Բայազետ ընկերության կողմից այս գեղեցիկ զամբյուղը, ուզում եմ հատկապես նշեմ Բայազետից այս հնդկահավի քյուֆտա։ Ինքը արդեն պատրաստ է, մեջը հոլանդական բաներ, ամեն ինչ կա, բալես։ Արամ ջան, մերեմ ջան, դես էլ ուզում եմ նվիրեմ Անրիս քաղցր ձողիկները ու մեկ էլ Hello Panda popcorn-ները, բալես։ Մեջը ազիս այսինքն չեկեր կա, QR կոդեր կա, սկանավորում եք ու չշահող կտրոն չկա, ամեն ինչը շահում է։ Արամ ջան, բայց ես չեմ մոռանում լավ մարդկանց, լավ միավորները, քանի որ հումորի լիգա նախագծում դու են ամենահաղթական միավորը տվեցիր, ամենահաղթական թիմին իմ գլխավորությամբ։ Ես ուզում եմ իմ կողմից այս ամբողջական տրիդեր նվիրեմ քեզ, քաղցր ձողիկներով ու հելո պանդայով։ Արամ ջան, գոհ ես։ Ահա շատ։ Բայց դու ո՞մա տանեցիք ավելի գոհելի։ Իսկ ո՞ւ այս ամենից հետո դի շիշկի լի արա։ Օկե։ Դավայ քեզ լա։ Я счастливый как никто. Я счастливый лето сто. Я счастливый. Я счастливый тебе. Я так счастливый мы уйду. Ունենացի։ Դնացի, դնացի։ Ոնց էի վերջացնում արդյունքը։ Շո, շո, շո։